Պարոն Մարուկյան, իշխանությունը ստերության հայտարարեց, որ արտահերտ ընտրությունների գնալու էջը փակում են ստերության, այդպես է ստացվում իրենց ասածից։ Դուք ինչի հետ եք կապում իրենց այս որոշումը, իրենց հիմնավորումների մեջ մեղադրանքներ է հնչում նաև ընդդիմության, խորհրդանական ընդդիմության հասցեին, պնդում են, որ դուք փաստորեն մերժեցիք արտահերտ ընտրությունների գնալու իրենց առաջարկը, և պատճառներից մեկը նաև ձեր որոշումն է։ Նախ ուզում եմ ձեզ բոլորիդ իրազեկել, որ իշխանությունը արեց մի հետարքիր մանիպուլատիվ քայլ, ինչը հաջողությամբ կարծում եմ այսօր իր ավարտին է հասցնում։ Այսինքն ընդդիմադիր դաշտում նոյեմբերի 10-ից սկսած եղել է մեկ պահանջ, վարչապետի հրաժարականի պահանջը, որի վերաբերյալ ձևավորվել էր կոնսենսուս մինուս մեկ։ Այսինքն որ վարչապետը պետք է հրաժարական տա, խորհրդարանը, որ ունի իշխանություն, որը լեգիտիմ է, պետք է ընտրի նոր վարչապետ։ Ի պատասխան այս հայտարարությունների ձևավորված հանրային ակնկալիք և պահանջարկի, վարչապետը հայտարարում է, որ ես կառաջարկեմ ձեզ անենք ընտրություններ, և սկսվում է արտահերտ ընտրությունների մասին այսպես կոչված նիսյա խոսակցություն։ Այսինքն նախ պրոբլեմները թողած, նիսյա խոսակցությունը հիմա դուք եկել եք, տեսեք դուք ինչ չեք հարցնում, ա ինչու վարչապետը չտվեց հրաժարական։ Եկել եք հարցրեք դες արտահերտ ընտրությունների մասին, այսինքն մենք բոլորս, դուք բոլորդ եւ ամբողջ հանրային քննարկումները, ամբողջ դաշտը մանիպուլացված է կեղծ օրակարգերով։ Հիմա հետ գամ արտահերտ ընտրությունների։ Դա եղել է իր օրակարգը, որը չի մերժվել ոչ մեկի կողմից, որտեղ բոլորը զբաղվում են ընտրությունների նախապատրաստությամբ, չի մերժվել, եւ բոլորը ասել են, որ այո, արեք ընտրություններ, եւ ինքների պատասխանը ասա, դե եթե ուզում եք անենք, եկեք հուշագիր ստորագրենք հիմա էլ։ Հիմա էլ կարող ասենք, հա ուշագիր ենք ստորագրում, հիմա էլ ուրիշ բան ուզենք։ Հիմա ուզում եք ընտրություններ անենք, ցրեք խորհրդարանը անենք։ Չեք ուզում անենք, ասեք չեք ուզում անենք։ Բայց պահանջարկը ձևավորված օրակարգը չի եղել ընտրությունները անելու կամ չի։ Ինչ ասում են այդպես։ Հիմա այսինքն մի բան են առաջարկում, հետո այդ մի բանից հրաժարվում են, չգիտեմ ինչ են անում։ Ես ձեզ ավելին ասեմ, այդ հայտարարությունը դուրս մի ընդունեք։ Չեմ բացառում, որ չորեքշաբթի օրը հարցու պատասխանի ժամանակ վարչապետը ասի, որ նա կարծում է, որ արժե անել ընտրություններ։ Լուրջ մի ընդունեք ոչ մի հայտարարություն, ոնց ինչու։ Մինչև այսօր ինչ եք լուրջ ընդունում։ Արտահերտ ընտրությունները լինելու են։ Կլինեն այդ ընտրությունները։ Դուք մասնակցելու եք պարոն Մարուկյան։ Եվ ոնց, այո, մենք առաջինն ենք ասել մասնակցել։ Հետեւաբար ուզում եմ ասել, այդ հայտարարությունը ինքան լուրջ եք ընդունել, բոլորին հարցում եք, բարաժարվեցին, բայց արեցին։ Իսկ դուք բացառում եք, որ վաղը կասեն, որ ուզում ենք անենք։ Նախ դա Դե իրենք չեն բացառում, պարոն։ Դե նախ դա Նիկոլ Փաշինյանը չի, չէ՞ ասել։ Հա, ասում են թող։ Ինչ որ Facebook-յան էջում բան են գրել, հիմա կարծես իրենք չեն բացառում, ասում են պետք է ընդդիմությունը քննարկի, հրաժարվում եմ ես այդ քննարկել, դրա համար չի կայանում։ Կներեք, էլի այդ փորձել գնդակը գցել ընդդիմության դաշտ, իրականում գնդակը իրենց դաշտում է նոյեմբերի 10-ից սկսած կա հանրային պահանջարկ հրաժարականի, այդ պահանջարկը մնում է ուժի մեջ։ Մնացած բոլոր օրակարգերը կերցեն։ Ավելին ասեմ, մի հարց է կա։ Ուրեմն ես նոյեմբերի 10-ից սկսած, լավ, 14-ից պահանջում եմ եւ առաջարկում եմ ստեղծել պարիտետային քնիչ հանձնաժողով։ Պատերազմի, նախապատերազմյան շրջանի պատերազմի ընթացքում ուսումնասիրելու։ Այս հարցով բան կա խոսալու։ Ինչ որ թեմաներ ա դրվում շրջանառության մեջ, հետո հանվում ա շրջանառությունից նորից նույն հաջողությամբ։ Կոնկրետ բան ենք առաջարկել, կոնկրետ բան, որը կապ չունի ով ա վարչապետ, ով ա ինչ, ով ա իշխանություն, պետք ա քննել, չէ՞, ինչ ա տեղի ունեցել։ Մարդիկ ուզում են իմանան, ինչ ա կատարվել մեզ հետ, և ես էլ եմ ուզում, դուքեր եք ուզում իմանալ։ Հիմա ստեղծում ենք հանձնաժողով, թե չենք ստեղծում։ Այդ հարցը, որը կարևոր հարց ա, ո՞նց ա դառնում երկրորդական հարց նման բաներով, որ ասենք ժողովարին որոշեցինք սա, ժողովը։ Դուք եք ասում օրակարգում միայն վարչապետի հրաժարականն է։ Չէ, բաց, մենք չենք ասում միայն։ Դա ամսի 9-ից սկսած հարց է, որը որ փորձ է արվել շրջանցել արտահերտ ընտրությունների թեմայով, հիմա էլ այդ նույն հարցը փակվում է նույն արտահերտ ընտրությունների թեմայով։ Այսինքն իրենք չեն ասում, մեր հրաժարական տալիս ենք, թե չենք տալիս։ Ասում են, ադեր արտահերտ ընտրությունը չեք ուզում, չեք ասում։ Ինչ պատակով է սա արվում, պարոն Մարուկյան։ Ես մի այսօր մի անգամ ասել եմ, ընտրությունները անկտրել ձմերուկի պես բան է, այսինքն չգիտես ինչ արդյունք կլինի, և իշխանությունը ես կարծում եմ մի սկզբան էլ չի ունեցել նպատակ ընտրություններ անելու, հարց ա դրել շրջանառության մեջ, շրջանառելը հիմա էլ հարցը հանում ա, կամ չի հանում, կմնա նորից շրջանառության մեջ, այսինքն անդադար քաղաքական դաշտը կմնա տուրբուլենտ, մարդիկ անընդհատ կպատրաստվեն ընտրությունը, իսկ ընտրությունները կարող լինեն 2023 թվականին։ Դե դուք ամեն օր պատրաստվեք, հիմնական ձեր օրակարգերի չեղվեք, ձեր բանու գործը թողած դրանից խոսացեք, բանակի վերազինումը թողած դրանից խոսացեք, գորիս կապան ճանապարհի խնդիրները թողած դրանից խոսացեք, ռազմագերիները թողած ընտրություններից խոսացեք,
Diacnerii հիմա որ փնտրում են այնտեղ այդ պրոցեսները, որոնական աշխատանքները, որը թվարկեմ տնտեսական ճգնաժամ, սոցիալական ճգնաժամ, փախստականների հարցեր հազարավոր, նեկին տեղահանվածների հարցեր, օկուպացիա, այսինքն այս հարցերը թողած, հա, բանա, այս հարցերը երկրորդական են այլևս դարձա, պիտի քննարկեն։ Հիմա անընդհատ դա քննարկելու իմաստով։ Հիմա դուք այսօր չեք բացառել, որ հակասահմանադրական գործընթաց կարող է լինել այս իրավիճակում։ Ես ասել եմ, որ երբ որ սահմանադրական գործընթացները սահմանափակվում են, օրինակ, իշխանապահության սահմանադրական գործընթացը, հրաժարական տալը, իշխանապահության սահմանադրական գործընթացը, իմպիչմենտ անելը, իշխանապահության սահմանադրական գործընթացը, արտահերտ ընտրություններ անելը, իշխանապահության էլի արտահերտ գործընթացը, որ իշխանությունն ինքն է իր ներսում հանում իր ղեկավարին կամ փոխում այդ թիմին, հա։ Բոլորը սահմանադրական գործընթացներ են, բայց երբ որ այդ բոլոր գործընթացները վիճեցվում են, ես չեմ բացառում, որ կարող են տեղի ունենալ այլ պրոցեսներ։ Հիմա կոնկրետ Վահան Բադասյանի գործը ի՞նչ է։ Մարդը պորտկում ա ունեցել, չէ՞, այսինքն, այո, այդ հայտարարությունը բնականաբար չի ողջում որևէ պարագայում, բայց ի՞նչ անենք, շատան է այդ հայտարարությունը, եթե չլինեն նման հայտարարություններ, եթե պրոցեսները չգնան սահմանադրական ճանապարհով, կարող են շատանալ այդ հայտարարությունները, դա օգուտ է մեր երկրին, բնավ ոչ, օգուտ է որևէ ձևով երկիրը ցնցումների, բախումների տանել, բնավ ոչ։ Ինչ է առաջարկում, այլ դրանք չի թողնում, չեք արծեք։ Կարդացեք մեր ճանապարհային քարտեզը նոյեմբերի 14-ի, վարչապետի իրաժարական անցումային վարչապետի ընտրություն, ձևավորվում է կառավարություն, որը կայունությունը ապահովում և սկսում է երկիրը տանել ընտրությունների։ Տեսեք, դուք չմիացեք փողոցի շարժմանը և միգուցե այս իրավիճակում դուք միանաք և արդեն այնքան ճնշումը կմեծանա, չէ՞, որ Լուսավոր Հայաստանը։ Չեմ կարծում, ես չեմ տեսնում, որ այդ ճանապարհով կլինի պրոցես, իսկ սկզբան էլ չեմ տեսել։ Կարող է սխալվում էի, բայց տեսակոր չէի սխալվում։ Հիմա ուզում եմ ասել հետևյալը, որ այդ պրոցեսների արդյունքում այսօր իմ քայլը փակ գաղտնի քվեարկությամբ 86 ձայնով ընտրում է օրինակ ԲԴԽ-ի անդամ։ Մինչև այդ ձայները չկար։ Հիմա այսինքն ունենք ավելի համախմբված կուր իմ քայլը դաշինքի թիմ, հա, քան ունենք նոյեմբերի 15-ին, 16-ին, մինչև դեկտեմբերի 1-ը։ Որն է լուսումը, պարոն Մարուկյան։ Լուսումը ասել եմ։ Հիմա բաշխմանաց միայն գործիքակազմն ասեք, ինչպես։ Գործիքակազմը ես թվարկեցի։ Կրկնում եմ, հրաժարական, իմպիչմենտ, սահմանադրական այլ ճանապարհներ, օրինակ իշխանության ներսում պրոցեսներ, երկրորդ, մյուսը, արտահերտ ընտրություններ, սրանցից դուրս ես չեմ տեսնում որևէ պրոցես, մի անգամ արդեն կես կատակ լրագրողների մոտ ասել եմ, դա դարձել է հայտնի մեմ, չեմ պատրաստվում կրկնել նորից, եւ դիտել եք։ Դեաբար այս պրոցեսներից դուրս խնդրում եմ ինձանից բան չակնկալել։ Պարոն Մարուկյան, ահաբեկչական ակտեր չենք իրականացնում։ Դուք ասում եք, որ մանիպուլյացիաներով են զբաղված, հայտարարում են, արտօրականացնում են եւ այլն։ Այդուհանդերձ, եթե փորձենք ամեն դեպքում հիմնավորել իրենց մոտեցումը, բայց ես ոչ կարող եմ հասկանալ իրենք ինչու ասում են։ Դուք ուզում եք ես բացատրեմ անբացատրելին, ես տրամաբանեմ անտրամաբանելին, ես մեկնաբանեմ անմեկնելին, ասում եմ, ինձ հարցում եք ինչ-որ բան, որ ոչ կարող եմ բացատրել, հիմնավորել անհիմն անտրամաբանական մանիպուլացված ինչ-որ բան։ Դե ամեն դեպքում ասեցին, խոսում են եւ այլն, մենք որոշեցին, մենք էլ ձևի ենք, հա, լավը չեն, հարմարվող ենք, եղավ։ Պարոն Մարուկյան, կարծում եք սա էլի կեղծ զորակարքային։ Նայեք, դա եղել է իմիտացիա եւ իմիտացիան շարունակվում է, դուք բոլորդ իմիտացիան, իմիտացիայի ջրաղացը ջուր լցնողներ եք դարձել, ես էլ ձեզ հետ։ Այսինքն իմիտացիոն պրոցեսը, ասենք, մարդ հրաժարականը պանջրեն, ինքնասմա ուզում եք անենք ընտրություններ։ Միամից քննարկում ասում եմ, դեռ չեք ուզում, չենք անի։ Հրաժարականի պանջրեն։ Ասում են այդ ճանապարհը, այդ պահանջը ընդդիմության չեն կարող բավարարել, որպեսզի Փաշինյանը հրաժարական։ Մենք էլ չենք կարող բավարարել իրենց պանջները, եւ հետո ինչ անենք։ Փակուղի է ստացվում։ Եթե հրաժարական չտա ձեր ճանապարհային քարտեզով, փակուղի է։ Այո, փողոցի պայքարն է։ Մենք մեր ճանապարհային քարտեզը թողնում ենք սեղանի վրա։ Ով ուզում է, օրինակ ճանապարհային քարտեզի մեջ կետ կա, դե ճանապարհային քարտեզի մեջ կետ կա, հրավիրել դոնոր համաժողով փախստականների ներքին տեղահանվածների խնդիրները լուծելու համար։ Հիմա կարող էր օրինակ իմ քայլը դաշինքի իշխանությունը դա անել, այսօր իմ լեզուն ավելի կարճ կլիներ, ճանապարհային քարտեզի մեր կետերից ոչ մի կետ չի արվել, գոնե որ այս երկու ամսում ասեին, պարոն Մարուկյան, ձեր բարձրացած հարցերը այլևս արդիական չեն, լուծել ենք այդ խնդիրները, ուրիշ հարց ասեք։ Նոյեմբերի 14-ին գրված թուղթը այսօր արդիական թուղթ է։ Հիմա ինչ մասին եք խոսում։ Այո, ես իմ հիմնական խնդիրները կապված են մեր պետականաշինության
կիսատ մնացած կամ արդեն կիսականդ վիճակների հետ, այդ խնդիրը լուծելու հետ։ Այսինքն իշխանության գալ, իշխանությունը բանաներ, իշխանության հարցերը քննարկել, մտածել վաղը մենք քանի տոկոս ձայն կտանենք, ման ինձ համար երկրորդական հարցեր է։ Հիմա ինձ համար առաջնային հարցը վերջին հաշվով ադրբեջանցիները, որ Գորիս Կապան ճանապարհին նման սադրանքներ են դիմում, դրանց դեմը առնելու ենք, թե չենք առնելու։ Ինձ համար կարևոր հարց է մեր բանակը վերականգնում ենք, թե չենք վերականգնում։ Ինձ համար կարևոր հարց է պաշտպանության բանակը ինչպիսին է լինելու ապագայում։ Եթե ոչ, այդ բոլոր պատասխանները ոչ է։ Ինչ է լինում, ինքն էլ հրաժարական չի տալիս։ Ակրկնեցի, քաղաքական պրոցեսը, քաղաքական պրոցեսը բան չի, վարկյանական չի։ Պրոցեսներ են լուծում ա։ Այստեղ ձեզ մեղադրում։ Հիմա 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից հետո ես մտածում էի, որ մի քանի ամիս իշխանությունը չի դիմանա։ Բայց 10 տարի դիմացավ, հետո էլ երրորդ ժամկետի պրոցես կար, հետո էլ եղավ հեղափոխություն։ Հիմա պրոցեսներ են, պրոցեսները կատեվա մի տարի, երկու տարի, երեք տարի, բայց երբ որ բոլորը համախմբված լինեն խնդիրը լուծելու վրա, կոնկրետ խնդիրները, ինչ որ մենք մեր առաջ ունենք, հիմա փախստականների խնդիր ունենք, այդ խնդիրը լուծում է իշխանությունը, չի լուծում։ Ներքին տեղահանվածների խնդիր ունենք, ունենք, թվարկեմ նորից էլ, այսինքն բոլորը սանգիր գիտենք, բայց անընդհատ հիմա ասել, որ այ որ ձեր ասածները չի լինում, հիմա դուք ինչ եք անել։ Դե բա քաղաքական ուժը։ Շարունակելու ենք լոբինգ անել։ Մեր բոլոր ունեցած լեզակները եւ մեխանիզմները։ Բայց դու փաստորեն կարող ես։ Ուրեմն անսպարտ չեն, դու կահազանգում ես։ Հասկացա։ Դե մեր ռեսուրսներն էլ քան։ Բանակի, բանակ չլինելու, այսինքն այնպիսի վտանգների մասին, որոնցով որոնց չլուծման պարագայում երկիրը մի տարուց ավել չի կարող գոյատևել ու չեք առաջարկում, թե դրանց չլուծեն։ Օրինակ դուք հարցում ունեք մեր ժողովրդի ինչ է այս բանից անվանում։ Ինչ նկատի ունեք։ Օրինակ ժողովրդի ինչ է ուզում հիմա։ Օրինակ տեսեք այդ տեքստի մեջ երկու կետ կա, մեկը ասում է խորհրդանական ընդդիմությունը չի համաձայնվում չի դեմ, ինչա, որը սուտա։ Միշտ ասում են հանրային լայն շրջանակները չեն պահանջում։ Հիմա հանրային լայն շրջանակներին ով հարց է, ինչա պահանջում։ Ես ամենօրյա շփումների մեջ եմ, բայց ես հարցում, որ օրինակ ընտրանք լինի համված, օրինակ մի 6-7000 ավել քաղաքացի կամ 10000 եկեք նայեն, հարցում, հարցման ենթարկվի, որ մարդկանց հարցնեն, դուք ինչ եք պահանջում։ Արտահերտ ընտրություններ եք պահանջում, հրաժարական եք պահանջում, չգիտեմ, պետական համակարգի վերափոխում եք պահանջում, սահմանադրական փոփոխություն եք, ինչ եք պահանջում։ Տարբեր, տարբեր, ես չեմ կարող իմ շփումների արդյունքում միանշանակ որևէ հարցի վրա հետևություն անեմ։ Իմ ընկալմամբ եղել կա օրինակ պահանջարկ, որ ընտրություններ արվի, եւ մենք էլ ասել ենք, որ պատրաստ ենք ընտրություններ, ես ենք պատրաստվել դրան։ Իմ շփումները դրան են ից բերել։ Բայց մայր իրան շփումները իրանք ասում են, չեմ ես բերել նրան, որ պետք չի ընտրություն անել, չեմ ասում, որ մեկը նման հայտարարություն այսօր արել է։ Հետեւաբար դա հասկանում եք, ինքը սոցիոլոգիան դա գիտություն է։ Հիմա ես 5 մարդ որ դուրս գան բան հարցնեմ, դրանով չեն կարող մենք ինչ-որ եզրահանգման գալ։ Պարոն Մարուկյան, տեսեք դուք որ ասում եք, հո ահաբեկչական գործողություններ չենք անելու, հիմա հենց այդ առումով է գնդակը ընդդիմության դաշտում, որ ձեզ ասում եք, դուք ունեցել եք, դուք ունեցել, չէ, որ դուք ունեցել եք հնարավորություն հրաժարականին հասնելու եւ արտահերտ ընտրությունների, բայց չեք օգտվել այդ հնարավորությունից։ Ես ասում եմ, սուտա, չենք ունեցել։ Դե չեք քննարկել։ Այսինքն ինչ որ ունեցել ենք, ասում եմ, ինչ որ ունեցել ենք, մենք իրագործել ենք։ Գիտեք, այդ դուգնորից գտնվում եք հիմա Նիկոլ Փաշինյանի դաշտում, այսինքն իրան ինչ որ պետքա դա եք անում։ Իրան թողած փնտրում եք մեղավորներ ընդդիմության դաշտում։ Այո, ուզում եք ես ընդունեմ, ամբողջությամբ մենք ենք մեղավոր։ Ես եմ ղեկավարել պատերազմը։ Դա բանակցություններն են, ես եմ տապալել։ Այս երկու օր առաջ էլ ես ասացի, որ կան դիրք դնեն այդտեղ։ Միգուցե հիմա ադրբեջանցի քննարկումն է, որտեղ արտահայտել են հիմնական մեղավորին թողած, դուք անգամ հարանթատ մեղավոր եք մանգալի լրագրողների մեջ ընդդիմության դաշտում, կա ժողովուրդն է մեղավոր, այսօր Դանիել Յոնեսյանը գրել ասում է, Քելբաջարում մեկը բանը ռեստորան ուներ, հարկերը չէր վճարում, ինքն էլ է մեղավոր, իսկ կները կա պետքա բոլորին խնդրեի, որ Քելբաջարում ինչ-որ ռեստորան կամ ինչ-որ բիզնես դներ եւ հարկ չուզեինք, որ բնակեցվեր այդ քարավաճառը։ Դե պետքա հարկ ուզեինք, ուզեմ ասել, անդադար դուք անգամ չէ մեղավոր եք մանգալի ինչ-որ տեղեր, որտեղ մեղավորներ պետք չի փնտրել։ Միգուցե հիմա երբ հայտարարում են, որ քննարկումների պատճառով է, որ դուք չեք, բայց նման բան չեն հայտարարում, ձեզ համար են դա հայտարարում, քննարկումներ չի եղի, ինչ քննարկումներ ամասը։ Միգուցե հիմա սկսեք քննարկումներ։ Ինչի մասին։ Հրաժարականի եւ արտահերտ ընդունում։ Այդ քննարկումները բայց չի դադարել երբեք։ Այդ քննարկումները եթե դադարել։ Հանդիպում ա ուզել, հանդիպել ենք, ճիշտ է վարչապետ։ Այո։ Երբ որ դուք ընդդիմադիր այլ շերտեր, լոբինգ են անում, որ չպետք է հանդիպել վարչապետի հետ, ես հանդիպել եմ, ճիշտ է։ Գայք Ծարուկյանը հանդիպել է, ճիշտ է։ Նաև կային քննադատներ, որ չպետք է հանդիպել եւ այլն։ Այսինքն մենք ցանկացած քայլ ընդառաջ վարչապետին արել ենք
Ճգնաժամը հանգուցալուծելու միտված։ Հիմա շաունակել գալ մեզ ասել, որ բայց կարողա դուք եք մեղավոր, ուղղակի ապշացեմ, ասենք դա։ Հիմա այդ մարդը սիրում է փողոցային պայքար, եկել է փողոցային պայքար։ Ես սիրում եմ թող գնա պայքարին։ Ասում են, որ ինքը փողոցով էլ հեռանալու է, ասենք։ Ես սոցիոլոգների նման ինֆորմացիա չունեմ։ Ես իան ճանաչելով գիտեմ, որ ոչ մի պրոցեսով ինքը չի հեռանալու։ Բայց ի՞նչ արեք պայքարում։ Որ հերան։ Մինչև 23 թվականը։ Այսինքն դուք համարցում եք։ Հա, այսինքն իան ճանաչելով այդպես է։ Հիմա կներեք հետ գնանք մի քանի տարի առաջվա process-ներ։ Ինչ որ մեկը կանխատեսում էր, որ հնարավոր է Հայաստան մեղափոխություն լինի։ Հա։ Որ Նիկոլ Փաշտյանը մի ինքոքով քայլում էր բանից։ Գյումրիից հավատում էր, որ ինչ որ մեկը կանխատեսում էր, որ Սերսարքսյանը երրորդ ժամկետ առաջադրվելու է, չէ՞, որ նա հայտարել էր, որ չի առաջանում։ Հիմա այնպեսի բաներ եք ասում, քաղաքական process-ը հնարավորինի արվեստ է։ Այո, գործող վարչապետը չի ուզում, որ երբ պարագայում հեռանա։ Բայց կկարողանա այդպես պայել իշխանությունը, կարծում եմ ոչ։ Ձեզնից կդու քայլեր եք տեսնում, կանխատեսում։ Շնորհակալություն։ Ինչի՞ օրինակ։ Որ կանոնը սպասում։ Ուրիշ հարցեր կա։ Կարծում եք իմ քայլը առավել քան կուռ է հիմա, քան այդ։ Ես թեստ եմ, ես կոնկրետ թեստ ունեմ դրա հետ կապված։ Այո, որոշ ժամանակ առաջ դուք ասացիք նաև, որ եթե առաջադրվեի քորթարանում ժամանակավոր կառավարության որպես վարչապետ, ապա իմ քայլից էլ գուցե ԲՀԿ-ից էլ լինեին պատգամավորներ, որ ձեզ կողմ կքվեարկեն։ Հիմա ինչպես են կուռ, եթե ձեզ պատրաստ էին կողմ կքվեարկել։ Ուրեմն դու քառնում ես process-ները, եթե իմ հայտարարությունը սխալ լիներ, վարչապետը առանց հուշագրի հրաժարական կտար եւ կտաներ ընտրությունների։ Իրենք ապացուցեցին, որ ես ճիշտ եմ ասում։ Եվ այդքան ճնշել մեզ, ճնշում գործադրել եւ հանրային, որ եկեք հուշագրի ստորագրեք, որ չեք առաջադրվի նոր հրաժարական կտանք, դա էլ էր դրա մասին։ Ինչ հրաբերում է վերջին հայտարարության առային, որ ավելի կուր է քան նախկինում, ես ունեմ թեստ, ԲԴԽ անդամների փակ գաղտնի քվեարկություններ, որին չի մասնակցել ոչ մի պատգամավոր ԲՀԿ-ից եւ ԼՀԿ-ից։ Այդ ոնց 86 ձայն հավաքվեց։ Եվ այնտեղ շատ վիճելի։ Շատ վիճելի։ Որքան չի։ Մարտով չէ լինի, որովհետեւ արդեն վարչապետ չէ լինի։ Գործող։ Իսկ քանի գործող վարչապետ կա, կուրը թիմ։ Դուք հիմա այդ բնդումը շարունակում եք առաջ։ Այո։ Այո, ես չեմ ստորագրել ոչ մի ուշագիր։ Լավ, իմ հավանականություն մնացել է արտերտ ընտրությունների։ Ջենտլմենական էլ չի լինի այդ խոսակցությունը։ Չնայած ջենտլմենական կլինի, բայց ջենտլմենական խոսակցություն դեռ չի եղել։ Չի եղել, որ ես մի բան խոստանամ, խոսքս չպայեմ։ Հիմա մորանական իշխանությունը մտավախություն ունի, որ դուք մոռացեք սահմանիպուլյացիայի լինելու են ընտրություններ։ Ինչպես այս տարի։ Ինչ որ մի ձևով։ Երբ, այսինքն քաղաքական ճգնաժամը չաղթարվելով, իշխանությունը ստիպված կտանելու անդրություններ։ Երբ։ Հետևաբար որևէ հայտարարություն նմանատիպ ես դուրս չեմ ընդունում։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքները, շարունակում ենք մեր քաղաքական օրակարգը կետ առ կետ առաջ մղել, այսինքն մենք չենք սպասում այդ ընտրությունը լինի նոր ռազմագերիների հարցով զբաղվենք, հա մենք զբաղվում ենք ռազմագերիների հարցով։ Մենք չենք սպասում ընտրությունը լինի, որ փախստականների հարցով զբաղվենք։ Մենք զբաղվում ենք փախստականների հարցով։ Մենք չենք սպասում, որ ընտրությունը լինի, որ զինված ուժերի վերակազմավորմանը ոտքի կանգնելուն միտված քայլեր անենք։ Հենց հիմա օրենսդրական նախաձեռնություն ունեմ ես ներկայացնելու մի քիչ անց, որով զինված ուժերում պայմանագրային զինծառայողների 45 տարվա սահմանափակումը մենք առաջարկում ենք հանել։ Մենք ունենք հարյուրավոր, եթե ոչ հազարավոր կրվող տղեր, ուժեղ տղեր, ում 45-ը լրացել է։ Եվ մեր օրենսդրությանը արգելքի պատճառով նրանք չեն կարողանում ներգրավել զինված ուժերով։ Հիմա ի՞նչ է պետությունը այդ մարդկանց առաջարկում։ Գնան Ռուսաստան արտագնա աշխատանքի, երբ որ իրենք կարող են Սյունիքի դիրքերը անարիք պահել։ Ընդ որում Արցախում այդ կարգավորումը չկա այդ համանախապակում։ Մեն Հայաստանում է գործում։ Դեպի հենց հիմա նախագիծը պատրաստա կարող ցույց տալ։ Դնում ենք շրջանության մեջ, որ 45-ի համանախապակումը հավի մինչև 60, եթե ֆիզիկական տվյալները մարդու թույլ է տալիս, ասենք մարդը հանձնում է համապատասխան քննություններ։ Այսինքն ես չեմ սպասում, որ ինչ-որ մեկ հրաժարական տա չտանտություն լինի, չնի, որ ես իմ երկրի իմ պետության համար գործարան։ Եվ խորհուրդ եմ տալիս բոլորին, որ դա անեն ամենօրյա ռեժիմով։ Քանի դեռ ես ձևի վիճակում եմ։ Բանն արդեն նախաձեռնությունները, ձեր նախաձեռնությունները ըստ էության շատ կարևոր են երկրի համար, ու ինչ որ մի կոնտեքստում կարելի է դիտարկել։ Ես իմ երկրին ծառայելու համար երթում ունեմ տված։ Եվ այդ երթումը իրագործում եմ։ Կարդացեք պատգամավորի երթումը։ Այսինքն եթե ես կարող եմ նախաձեռնությամբ հանդես գալ, որը որ մեր զինված ուժերը համալրվի, դա ի՞նչ կապ ունի Նիկոլ Փաշինյանի հետ կամ իմ քայլը Դաշինքի հետ։
Ma ինչ անենք, մարդիկ գործ ունեն, կրվող տղերք են, պատերազմի մասնակից հզոր տղերք են։ Թողնենք գնա Ռուսաստան արտագնա աշխատանքի, թե ներգրավենք մեր զինված ուժերը։ Դա ընդհանրապես թեմաներ կան, հասկանք, որ ես չեմ կարող քաղաքականացնել, քաղաքականության հետ կապ չունի։ Ինչ կապ ունի, ասենք, ով է երկրի ղեկավարը։ Պան Մարուկյան, բանակը պետք է լինի բանակ։ Դուք զարմանում եք, որ մեղադրանքի սլակներ են ուղղվում։ Չէ, ընդհանրապես չեմ զարմանում։ Դե այդպես ասած, ուզեք ամենի վերցնեմ իմ վրա։ Չէ, դե որտեվ ծնվում եմ, որ մեղավոր եք փնտրում, ասեմ, կարող ես լինել այսօրվա ձեր գործը համարեք բանալաց։ Կտա։ Հա, որ պատվով կտա։ Չէ, նայեք, 3 ամիս շարունակ դիմությունը մեղայականով հանդեսում է Նիկոլ Փաշինյանի հրաժարական եւ կներես էլի դու կարող ես մինչև 18 թվականը ինչ որ ուրիշ երկրում ես ապրել։ Օրինակ 2008 թվականից մինչև 2018 թվականը Հայաստանի համախմբված իշխանությունը պահանջել է իշխանության հրաժարականը։ Չի տվել, բայց շարունակել է պահանջել պայքարել։ Այս պատերազմ չի եղել եւ մենք պատերազմ 2003 թվականից ընդդիմությունը պահանջում է իշխանության հրաժարականը։ Հոկտեմբերի 27-ից հետո ամբողջ ընդդիմությունը պահանջում էր բացահայտում, բացահայտվել է։ Ուզում ասել ես բան եք ասում, այո, պահանջը կա, պահանջը ձևավորված է։ Ունի ընդդիմություն։ Եթե ուսան աշխատանքներ են տանում, ոչ։ Միգուցե ամբիցիաներ ամեն մեկ իր հերթին դրսևորում։ Չունի։ Պարոն Մարության, իշխանությունը մտավախություն ունի, որ եթե ես մեկ կարող ասել ունի դա բանափոխում կան։ Չէ, դեր կա։ Ունի մեղավորություն, լավ, ունի մեղավորություն։ Դե հիմա չեմ ասում, որ չէ, ունի։ Չէ, դուք եք հակաճառում հենց այդ, ոչ թե ես։ Բանն արդեն իշխանությունը մտավախություն ունի։ Ասացի ունի, ասում եք, բայց հիմա ի՞նչ, ասում եմ, լավ չունի, ասում եք, չէ ունի։ Ժողովուրդ ջան, որոշ է, ունի։ Ունի մեղավորություն։ Երջացնենք։ Կամ չունի, կանգնեցինք։ Կամ նայած ընդդիմությունը ծով ունի, դա էլ այդ հարկի։ Լավ, մի կանգնեք։ Հիմա ասենք այնքան մարդ կա Նիկոլ Փաշինյանի աշխատողներն են եղել, մի երեն ինչ-որ բան են խոսում։ Այդ մարդիկ ունեն մեղավորություն թե չունեն։ Ստիպում եք, որ մարդ բաներ ասեմ, որ ասեմ տակի մի անգամ որ ասա, հա։ Բամեք դրա։ Լավ, եթե ուրիշին կտակ ես աշխատեմ մի քիչ։ Գնա։ Ես դիան վերջին հարցը, մի վերջին հարցը։ Չէ, վերջին հարցը դու։ Իշխանությունը մտավախություն ունի, որ եթե դուք գնաք, ասենք, իրեն գնան առանց հուշագրի արտահերթ ընտրությունների, դուք բարգավաճ Հայաստանը կբոյկոտեք, մյուս ուժերին եւս այսպես կհորդորեք չմասնակցել արտահերթ ընտրություններին, քանի որ չկա հուշագիր, չկա պայմանավորվածություն։ Բայց ախր դուք լրագրող եք, չեք հետևում մարդկանց հայտարարությունների process-ին։ Հենց երեք հայտարարվել է, որ խորհրդանական անդիմությունը դեմ է, ես Facebook-ում հրապարակել եմ հունվարի 18-ի իմ ելույթը, որտեղ ասում եմ ցերեք խորհրդանը գնանք ընտրությունների։ Այդ մասին մենք ինչ ենք բոյկոտենք։ Ահա քաղաքական հետևանքը ո՞րն է լինելու, որ ցենք ստում են սխալ արձանագրումներ են անում։ Ռեյտինգի կորուստը։ Ցանկացած իշխանություն, որ ունի որոշակի համախոհություն ժողովրդի մոտ, ինքը մաշելով գնում է, չէ՞, հիմա իր ամեն քայլ երեկվարած հայտարարությունը դրանից առաջացել, մաշածնելով իրան տանում է, հետևանք ունի միշտ։ Չի կարող հետևանք չլինել։ Այսինքն, բայց դուք ուղղակի դուք շտապում եք, եթե հետևանք ուզում եք արագ տեսնել։ Ես ձեզ անդադար ասում եմ, որ որևէ քաղաքական process այս ռոպեական չի, այս օրեական չի, դա քաղաքական process-ներ են։ Եվ հնարավորինի արվում է։ Ինչ որ հնարավոր է, դա է արվում, ինչ որ հնարավոր չի, չի արվում։